հերուստադի տողներ այս բայն, մենք մարտունիում ենք այստեղ քիչ առաջ հետաքրքրություն տեղի ունեցավ, մենք մի կերպ կարողացանք տապալվել գետի, այստեղ տեսնում եք, որ մեքենա է այրվում, բավական խառնել է, վիրավորում է այստեղ ստացվել։ Հանանա ես հանայտենում է, սրանց։ Եկ եկ եթում ենք, ով կադի։ Ես աստեղա։ Նստի սվակ, սվակ մեսնել ալ։ Հանոտ սիրելի հետևորդներ, հենց նոր մարտունի քաղաքում քաղաքապետանի շենքում հրետակոծություն եղավ, մենք գտնվում ենք այստեղ, վիրավոր ունենք, ահա տեսնում եք, ընտրեմ արկերից մեկը, այստեղ ենք էլ ստրվությին։ Քաղաքապետանի շենքն է, ոչ մի ապակի չի մնացել։ Ապաստարան դեպի մուտքն է, ապաստանում այդ պահին ոչ մեկ չկար։ Ուքերեք վիրավորվել։ Հարցակում է եղել է խաղաղ բանակության վրա, այն մեքենան նույնպես բավականին վնասվել է։ Տանիքին են խպել, ահա տեսնում եք, ծուխը բարձրանում է։ Հարգելի հեռուստադիտողներ, տողներ, դուք տեսնում եք, որ 24 հոգի վիրավորումներ են հասցել մեջքի հատվածից, բարեբախտաբար վիրավորումները շատ փոքրիկ է, բայց մենք չենք ընդգծում, մենք եկել ենք մասնագիտական մեր մասը կատարելու համար, մենք մեր զինվորների կողքին ենք, ու միշտ լինելու մեր զինվորների կողքին, կներեք ես մի քիչ ոչ պատշաճ տեսքով եմ ձեզ խոսում, մի խոսքով ավելին է։